Բարի լույս։ Բարև ձեզ։ Այսօր ապրիլի 24-ն է, հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցի օրը։ Առաջին ալիքը պատրաստել է օրվա խորհրդին համահունչ հատուկ ծրագիր ողջ օրվա համար։ Եվ ողջ օրվա ընթացքում այս տաղավարում մենք եւ մեր գործընկերները բարբերաբար հյուրեր ենք ունենալ ուղիղ եթերում եւ զրուցելու ենք նրանց հետ։ 9:30-ին եթերում կլինի լուրերի հատուկ թողարկումը, որի ընթացքում ցեղասպանության հուշահամալիրից կցուցադրվի ցեղասպանության զոհերի հիշատակի 105-րդ տարելիցի պաշտոնական արարողությունը։ Արարողությունը կմեկնարկի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի ուղերձով։ Զոհերի հիշատակին հարգանքի տուր կմատուցեն Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, Արցախի Հանրապետության նորընտիր նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նորին սորբություն տեր ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հանդիսապետությամբ տեղի կունենա բարեխոսական կարգ։ Ապրիլ 24-ին եթերը հագեցած է լինելու ցեղասպանությանը նվիրված տարբեր վավերագրական եւ գեղարվեստական ֆիլմերով։ Ժամը 22-ից սկսած մինչեւ հաջորդ օր առավոտյան ժամը 6-ը ցեղասպանության հուշահամալիրում կհնչի համերգ՝ ի խոնարհում անմեղ զոհերի հիշատակին։ Արտակարգ դրության պայմանավորված մենք այսօր չենք կարողանա ինքներս գնալ ցեղասպանության հուշահամալիր, բայց կարող ենք հերրական մասնակցությամբ հաստատել մեր ներկայությունն այնտեղ։ Դուք կարող եք ձեր անունն ու ազգանունը ուղարկել 1915 կարճ համարին։ Երեկոյան ցեղասպանության հուշահամալիրում մեկնարկող գեղարվեստական ծրագրի ընթացքում ձեր անունը լուսապատկերով կհայտնվի հուշահամալիրի սյուներին մյուս հազարավոր անունների հետ, հաստատելով բոլորիս միասնականությունը։ Արտերկրում ապրող մեր հայրենակիցներն իրենց անուն ազգանունը կարող են ուղարկել 00374-33-19-1500 համարի։ Հիշեցնեմ, որ մեկ հեռախոսահամարից կարող եք ուղարկել առավելագույնը 5 հաղորդագրություն։ Մեկ հաղորդագրության արժեքն է խորհրդանշական 1 դրամ։ 1915-1923 թվականների ընթացքում հայերի բնորան արևմտյան Հայաստանում եւ Օսմանյան կայսրության բոլոր հայաբնակ վիլայետներում իրականացվեց հայ ժողովրդի մասսայական բնաջնջումը, 20-րդ դարի առաջին ցեղասպանությունն էր սա։ Երի թուրքերի կառավարությունը որոշել էր ամբողջությամբ ջնջել հայերին ու հայկական հետքն Օսմանյան կայսրության տարածքներից, եւ դա անում էր ամենավայրագ միջոցներով։ Արմինվեգների վկայությամբ հայերը մեռնում էին աշխարում եղած բոլոր մահերով։ Ապրիլի 24-ին բոլորս մտովի անցնելու ենք դեպի ծիծեռնակաբեր տանող ճանապարհը՝ հարգելու հայոց ցեղասպանության սրբադասված նահատակների հիշատակը։ Այդ օրը հերական մասնակցությամբ հաստատենք մեր ներկայությունը։ Ապրիլի 24-ին ժամը 8-ից կարող եք ձեր անունն ու ազգանունն ուղարկել հաղորդագրությամբ՝ պահելով օրվա խորհուրդը եւ տանը մնալու կարգը։ Ցանկալի է հաղորդագրությունն ուղարկել հայատար։ Հաղորդագրությունն ուղարկելուց հետո երեկոյան Եղեռնի հուշահամալիրում մեկնարկող գեղարվեստական ծրագրի ընթացքում ձեր անունը լուսապատկերով կհայտնվի հուշահամալիրի սյուներին մյուս հազարավոր անունների հետ, հաստատելով բոլորիս միասնականությունը։ Հաստատեք ձեր ներկայությունը, պահեք օրվա խորհուրդը։ Հաղորդագրություններն ուղարկեք Հայաստանից եւ Արցախից 1915 համարին եւ արտերկրից 00374-33-19-1500 համարին։ 105 տարի անց մենք եւ աշխարհը դատապարտում ենք թուրքերի իրականացրած ոչիրը, ասելով՝ հիշում ենք եւ պահանջում։ Մինչ աշխարհն ու մենք դատապարտում ենք մեկ դար առաջ կատարված հանցագործությունը, Թուրքիան շարունակում է իր ժխտողական քաղաքականությունը հայոց ցեղասպանության վերաբերյալ, թեև անթիվ են աղաղակող փաստերն ու վերապրածների հիշողությունները։ Ցավոք, վերապրածների շարքերը տարեստարի նոսրանում են։ Նրանց հուշերն ու վկայությունները Թուրքիայի կատարած ոչրագործության խոսուն վկաներն են։ Ես եմ քույրսը մայրսը։ Երբ ախպերներս փախած էին։ Գնացինք, թե որ են գերտում չգիտենք։ Վերջապես ի՞նչ գրոսացին։ Շատ վեց գնաց են անհայտ էր գնացած դերից։ Եղավ հիվանդացած, ամբողջ տեղն եղությունը քաշեցին, վերջում աշկերս կուրացա։ Փարեկավ երկուսն էր։ Ողորմած մորս փեշեն բռնած երտում է, ասի քիչ զեպրատկետը սատկում էր երտամ, չնետեց։ Այդ մոմենտին ջանդրմեն, միլիցիա, բանը, զինվորը։ Asab Morris, asab uraya kanalı, nereye gidiyorsunuz? Allah bilir asma git. Asma burada hokini sarını. Asma ben seni tanımayın asma, boş haribes mortelu. Sırana mortis, sırana mortis, incel mortis.
Ağot kıkanım kes amaş. Az metikin, zoğavurdu tavaki. Hem var ise sıksakancı vartu, istiru, şaykanu, şarşalus. Egek. Me akin. Akçıkner, havak et. Yağaz azma. Zoğavurdu savak erim. Asam, sin kışımım araç, duk pahek. E pahek zor bili pahnes. Çort komut geldim meşne. El bümetkin Hogeri vura bargan, miçe vodkerini teni gıdırvet. Hedo vodkerini teni vur gıdırvet, menk elang egan yed. Nezi başar etsin. Eretsin, na vatırın. Daran, vur na vatırın, meri sızav gıdan en azav, yebrak edin, meştek azav. Şur gıdan, gelen ker, gelen gertan. Et momentlerin, et martik edetman çarın. Uga gittaran, Navı kaynetirecim de tabi içe kınası kene kuru. Et kuru kosme rakka. Uremi yeşi gidem de ovkaç, ovçka. Orada çem desnum. Hedo ıskısan uremen meriz kanutların arasınların varın avlelen avlelen mi gıdır hakkı çarır. Kıperel ampukçusa gudeyank. Ega venet miyat, mart, moris asıma. Marik az mesin çeyre yere hayin. Asma aşkeri nasıl me para eger. Ha, asker nasıl mı para eger, çem desnum, çi desnum. İnç hanım. Bağla kınas mı? Karasun parayı nabat çakarar. Asa biziz can. Paran iş güneye, mek paran çenk can açım. Paran morsa zeng. Asa ve este kıspası. Mamacan, Marik. Este kıspası. Fınat eskan kıdır nabat çakar icaret. Bereket ne de var şakarın, moruz da vets. Asav gıdanız, şuru kıyırsınız. Kıkak es veren, esen es es kanız. Eda şakarına kağaz, gıcet es la poşi kanız. Askeri meçi gıçanız. Eze askeri zelgusuna pasız. Yada tuz. Et cemana gınneyi dastına utu tarikan. Katuye şuna iş serkenisine kıspandım gıdanım gudenk. Mınasın ki, ega moraya. Amboç canavarları, canavarları moraya gıcaç geçti. Daha sonra moraya girelim. Sun falsely
Մենք դիտում էինք ցեղասպանության Թանգարան ինստիտուտի աջակցության բանասիրական գիտությունների դոկտոր Վերժինես Վազլյանի պատրաստած հայոց ցեղասպանության ականատես վերապրողների հիշողությունների ակնարկ պատմություններից մեկը։ Ցեղասպանության հետևանքով հազարավոր հայեր ծրվեցին աշխարհով մեկ։ 105 տարի անց մենք կրկին շնորհակալություն ենք հայտնում բոլոր այն երկրներին, որոնք ապաստան տվեցին հայ գաղթականներին։ Ցեղասպանությունը վերապրողների, սերունդների, շարավիղներից շատերը դարձան հայտնի անուններ Սփյուռքի հայկական գաղթօջախներում եւ աշխարհի տարբեր երկրներում։ Սփյուռքի բոլոր համայնքներում ապրող հայերը շենացրել ու ներդրում են ունեցել իրենց ապաստան տված երկրների զարգացման գործում։ Նրանցից շատերը դարձել են հայտնի անուններ աշխարհում։ Իդեպ ֆրանսահայ ռեժիսոր Անրի Վերնոյի 100-ամյա Հոբելյանը ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդգրկել է հրճակավոր մարդկանց եւ կարեւոր իրադարձությունների 2020-2021 թվականների օրացույցում։ Անրի Վերնոյի «Մայրիկ» ֆիլմը մինչ օրս մնում է ցեղասպանությանը նվիրված ամենահուզիչ գործերից մեկը։ Ցեղասպանությունը վերապրողի ժառանգ է ամերիկահայ գրող, բանաստեղծ, Պուլիցերյան մրցանակի դափնեկիր Փիթեր Բալակյանը։ Նրա «Այրվող Տիգրիս», «Հայոց ցեղասպանություն և Ամերիկայի արձագանքը» փաստավավերագրական աշխատությունը New York Times Third-ը 2003 թվականին ճանաչել է տարվա նշանակալից գիրք։ Այսօր մենք հնարավորություն ունենք զրուցելու նրա հետ։ Պարոն Բալակյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Hello, thank you. Բարև ձեզ։ Շնորհակալություն այս հնարավորության համար։ Պարոն Բալակյան, դուք ծնվել եք ցեղասպանությունը վերապրողի ընտանիքում։ Ձեր պապի եղբայրը ազգային եկեղեցական գործիչ Գրիգորիս Բալակյանն անցել է ցեղասպանության ակտորի ճանապարհը եւ ողջ մնացել։ Ինչ էին պատմում ցեղասպանությունը վերապրած ձեր ընտանիքի անդամները 1915 թվականի մասին։ You know, գիտեք, կարծում եմ մենք շատ բան կարող ենք սովորել վերապրածների վկայություններից։ Ես շատ բան եմ հասկացել իմ մեծ հորեղբոր Գրիգորիս Բալակյանի պատմածներից եւ իր հայկական Գողգոթա հուշագրությունից։
Շատ բան եմ սովորել նաև իմ մորական տատիկից, Նաֆինա Արուսյանից։ Նա էլ է տարիների ընթացքում վկայություններ գրել։ Վերապրածների վկայությունները նախ ապացույցների հարուստ աղբյուր են, քանի որ դրանք ներկայացնում են ռեալ, իրական դեպքեր և իրադարձություններ։ Այդ ինֆորմացիան իրական է, ստույգ է։ Այս դեպքում խոսքը հայոց ցեղասպանության մասին է, թե ինչպես այն կատարվել տարբեր մարդկանց անհատների հանդեպ։ Ինչի են նրանք ականատես եղել։ Եվ կարծում եմ ականատեսն այստեղ առանցքային բառ է։ Նրանք ականատես են եղել այդ դաժանությանը, արտաքսման կազմակերպմանը, թուրք մարդասպան ջոկատների իրականացրած զանգվածային սպանությունների։ Կարծում եմ վերջին տասնամյակների ընթացքում վերապրածների վկայությունները շատ կարևոր են եղել նաև պատմաբանների համար։ Եվ ավելի ու ավելի շատ պատմաբաններ են իրենց աշխատություններում օգտագործել վերապրողների վկայությունները։ Հենց այդ է պատճառը, որ շատ կարևոր է խոսել վերապրածների վկայությունների մասին։ Երկրորդ, կարծում եմ վերապրածների վկայությունները մեզ շատ բան են պատմում այդ մարդկանց ստացած ցնցումների մասին, և թե ինչպես են այդ իրադարձությունների հիշողությունները շարունակում ապրել իրենց մտքում, մարմիններում և հոգիներում։ Մարդկանց պատմածներից մենք հասկանում ենք, որ այդ իրադարձությունները չեն ավարտվում։ Դրանք համակել են նրանց միտքը և մարմինը, ընդմիշտ ցավացող վերքեր դարձել։ Հատկանշական է, որ այդ մարդիկ տարբեր ձևերով իրենց ցավը փոխանցում են հաջորդ սերունդներին։ Կարծում եմ ցեղասպանություն վերապրածների վկայությունները մեծ պատուհան են, որով մենք տեսնում ենք, թե ինչի են ականատես եղել և ինչ են զգացել նրանք ու որոնք են այդ ամենի հոգեբանական հետևանքները։ Կարծում եմ վերապրածների վկայությունները կարևոր են նաև կյանքի դասեր առնելու համար։ Եվ այդ դասերն այժմ առավել քան երբևէ արժեքավոր են։ Դիմացկունություն, համառություն, հետևողականություն։ Վկայությունները լսելիս բնավորության հենց այս գծերը կարելի է տեսնել վերապրածների մեջ։ Ես դրանք տեսել եմ մեծ հորեղբորս և տատիկիս վկայություններում։ Եվ դրանք հզոր կյանքի դասեր են, թե ինչպես հաղթահարել ծանր ժամանակները։ Պարոն Բալակյան, մի առիթով դուք ասել եք, մարդկանց արձագանք հաղերներին տարբեր է լինում։ Հայ արվեստագետների պատասխանը մեծ եղեռնին ստեղծագործելն էր։ Եվ դուք ինքներդ հենց այդպես էլ արել եք։ Ինչ եք կարծում, արվեստում ցեղասպանության թեմային անդրադառնալը ինչքանով կնպաստի ցեղասպանության ճանաչմանը։ Կարծում եմ, որ օրինակ գեղարվեստականը գեղարվեստական արտահայտչականության միջոցով հիշողությունը և կոլեկտիվ հիշողությունը արտնացնելու ամենահզոր տարբերակներից մեկն է։ Ինչպես նաև միջոց է քեզ դարձնելու կատարված վայրագությունների ականատեսը, ավելի պատկերավոր դարձնելով կարդացածդ։ Ինձ դուր է գալիս ամերիկացի հայտնի քննադատ Քենեթ Բրքի խոսքն այն մասին, որ գրականությունը կյանքի ապրելու գործիք է։ Եթե դիտարկում ենք վայրագություններ, այս դեպքում մասնավորապես հայոց ցեղասպանությունը ներկայացնող գրականությունը, կարծում եմ մենք ունենք հայ հզոր գրողներ, որոնք անդրադարձել են 1915 թվականի դեպքերին։ Ես ինքս բանաստեղծ եմ, ուստի մեծ կարևորություն եմ տալիս հայ բանաստեղծներին։ Սիամանթո, Եղիշե Չարենց, Թեքեյան։ Մեր բանաստեղծներն օրինակ լսելի են դարձրել հայոց ցեղասպանության ընթացքում վայրագությունների, դաժանության
եւ աքսորի պատմությունները։ Մի բան, որ պոեզիան կարող է անել, իրադարձության մեջ մեկ կարևոր պահը որսալն է։ Գուցե ընդամենը մեկ դրվակ, բայց այդ դրվակն այնքան ցայտուն, այնքան իրական է, որ ընթերցողն ակամայից դառնում է այդ իրադարձության մի մասնիկը։ Եվ այս ամենը ընթերցողն ընկալում է շատ էմոցիոնալ և անձնական տիրույթում, ինչը չկա պարզապես գիտական գործերում։ Ես կարծում եմ, որ գիտական աշխատանքները կենսական նշանակություն ունեն, ես ինքս հեղինակել եմ գիտական աշխատանքներ, ինձ սխալ չհասկանաք, բայց կարծում եմ, գրականությունը ազդում է մարդկանց երևակայության վրա և պատկերավոր խոսքը, որով ստեղծվում է պոեզիան, իրադարձությունն ավելի ազդեցիկ է դարձնում։ Անցած 30 տարիների ընթացքում ԱՄՆ-ում շատ եմ դասավանդում Սիամանթոյի «Ադանայի կոտորածների» մասին 1910 թվականի «Կարմիր լուրեր» բարեկամես գրքից։ Իմ ուսանողներն ինձ ասում են, որ կարդալով Սիամանթոյի «Պարը», «Թթենին», «Թախիցը» կամ «Խաչը» բանաստեղծությունները ավելի շատ բան են իմանում ցեղասպանության մասին, քան այլ աղբյուրներից։ Նրանք ասում են, որ այդ բանաստեղծություններն իրենց ծանոթացնում են թուրքական ջարդարար ջոկատների վայրագություններին, կոտորածներին և տեղահանությանը։ Պոեզիան կարողանում է դա անել այնպես, ինչպես չի կարող արվեստի որևէ այլ ճյուղ։ Նկատի ունեմ, որ թեև արվեստի տարբեր տեսակի տաղանդավոր գործեր ստեղծվել են՝ կինոարտադրություն, գեղարվեստական ֆիլմեր, թատրոն, բայց մեր բանաստեղծները կարողացել են գրել այնպիսի նմուշներ, որոնք եզակի են և շատ կարևոր։ Ես, օրինակ, այսօր լսարանում կարդալու եմ դասախոսություն Չարենցի դանթեական առասպելի մասին։ Կա արդյոք նմանատիպ այլ բանաստեղծություն արդի գրականության պատմության մեջ, որն այս կերպ պատկերավոր կներկայացնի վայրագությունները։ Չգիտեմ, բայց Չարենցը հայոց ցեղասպանության դրվագները ընթերցողին ներկայացրեց այնքան պատկերավոր, ինչպես կարելի էր դա անել միայն գրական լեզվով։ Պատահական չէ, որ ապրիլի 24-ի գիշերը Թուրքիայի կառավարությունը ձերբակալեց 250 մշակութային գործիչների։ Նրանց թվում հայտնի բանաստեղծներ և գրողներ կային՝ Սիամանթո, Դանիել Վարուժան, Գրիգոր Զոհրաբ, որովհետև թուրքական կառավարությունը հասկանում էր գրականության ուժը։ Եվ այդ պահին ձերբակալելով հայ գրողներին, փորձում էր լրացնել համայնքի ժողովրդի ձայնը։ Եվ այս հիշատակի օրերին կարևոր է այս մասին նույնպես հիշել։ Շնորհակալություն, պարոն Բալակյան, հարցազրույցի համար։ Հաճելի էր այսօր ձեզ հետ զրուցել Նյու Յորքից։ Կցանկանա Երևանում լինել ապրիլի 24-ին, բայց այս օրերին դա հնարավոր չէ։ Շնորհակալություն։ Այո, կգան լավ օրեր։ Եվ ցեղասպանությունից հետո Սփյուռքում և Հայաստանում ստեղծվեցին հայագիտական տարբեր կազմակերպություններ։ 1982 թվականին Քեմբրիջում հիմնվեց Ժամանակակից հետազոտության և դոկումենտացիայի Զորյան ինստիտուտը։ 1984-ին Տորոնտոյում հիմնադրվեց Կանադայի Զորյան ինստիտուտը։ Հետագայում Զորյան ինստիտուտները գրասենյակներ է բացել աշխարհի ամենատարբեր քաղաքներում, այդ թվում և Երևան։ Զորյան ինստիտուտն ունի հետազոտության 3 հիմնական ոլորտ՝ ցեղասպանագիտություն, սփյուռքագիտություն և հայագիտություն։
Գործնավության 38 տարիների ընթացքում ինստիտուտը հրատարակել է բազմաթիվ գրքեր, ամսագրեր եւ գիտահետազոտական մատենաշարեր։ Կազմակերպել է հայագիտական թեմաներով սեմինարներ եւ դասախոսություններ, կոնֆերանսներ։ Սորյան ինստիտուտն արձանագրել է նաեւ ու հրապարակել է ցեղասպանությանը վերաբերող բազմաթիվ փաստաթղթեր, արխիվային տվյալներ, լուսանկարներ, նաեւ վերապրողների հուշեր։ Եվ այսօր ողջ օրվա ընթացքում մեր եթերում դուք կարող եք տեսնել Զորյան ինստիտուտի պատրաստած տեսանյութերը ցեղասպանության վերապրածների մասին եւ տարբեր թեմաներով։ Հետաբեն ինչ կհիշեք։ Հետաբե գանկեն։ Այդքան Հեսաբի գանքը դարբեր է, բոլոր հայ էին, հայություն էր, կատոլիկ, փողկան, լսողոշեգան, օգրան շատ էր, այդ տվրոսներ, այդ եգերեցին, ինչ հեկոր էր անցինք, այդ ջուրը, աղբուրեն այդ բաղ ջուրը, այդ գանքը բարդեզ գեշտային գպերեին գողներով, շալգեին սպային, այդ տարեգությունները միշտ հիշեմ, չեմ գնար մոնալի առում։ Որտեղ եք դուք ապրում, պատմեք մեզ ձեր տան մասին։ Մենք ապրում էինք տան մի հատվածում։ Տան մի հատվածում։ Այո, տան մի հատվածում։ Մեկ կամ երկու ընտանիք ևս ապրում էր այնտեղ։ Վարձակալել էին։ Այո։ Նրանցից մեկը մտերիմ էր մայրիկիս հետ։ Կարծում եմ նա պապիկիս եղբայրն էր։ Քանի հարկանի էր տունը։ Տունը երկու հարկ ուներ։ Ներքևի հարկում ուրիշ ընտանիք էր ապրում։ Բայց ես կարծում եմ, հայրս բոլորին էր հոգ տանում։ Ինչ սենյակներ կային տանը։ Կարող եք նկարագրել սենյակները։ Խոհանոց, բոլորը գնում եւ այնտեղ էին պատրաստում կերակուրը։ Կար մեկ զուգարան։ Զուգարանը տանն էր։ Տան ներսում։ Այո։ Եվ այնտեղ կար, ինչպես է կայն կոչում, ջրհոր, ջրհոր, երկու ջրհոր կար, որոնց օգնությամբ ջուրը դուրս էին բերում։ 1900 թվական, մարտի 14-ը, ուրբաթ կեսօր։ Ինչպես էին նրանք ապրում։ Եվ նկատի ունեմ, ունեք մանկությունից հիշողություններ քաղաքի ձեր հարևանների վերաբերյալ։ Ձեր հարևանները հայեր էին, թե թուրքեր էին։ Մենք ուզում ենք ընդհատել հիմա մեր հաղորդումը եւ այս պահին առաջին ալիքի եթերը կշարունակի լուրերի հատուկ թողարկումը։